Զապել Եսայան, հայ գրող, հրապարակախոս և գրականագետ։ Ծնվել է 1878-ին Կոստանդնուպոլսի Սկյուտար թաղամասում։ Լինելով առաջադեմ հայացքների կրող, Զապել Եսայանը ոչ միայն նախնական կրթություն է ստանում Սկյուտարի Սուրբ Խաչ վարժարանում, այլև 1895-ին մեկնում է Փարիզ Սորբոնի համալսարանում ուսումը շարունակելու։ 1900 թվականին նա Փարիզում ամուսնանում է նկարիչ Տիգրան Եսայանի հետ, սակայն նորաստեղծ ընտանիքին վիճակված էր երկար տարիներ ապրել միմյանցից առանձին։ Տիգրանը և դուստրը Սոֆին մնում են Ֆրանսիայում, իսկ Զապելն ու որդին, Հրանտը, 1908-ին երիտթուրքական հեղափոխությունից անմիջապես հետո վերադառնում են Կոստանդնուպոլիս։ Այդ պահի դրությամբ Զապել Եսայանն արդեն հրատարակած է լինում Սկյուտարի վերջալույսներ, կեղծ հանճարները և այլ վիպակներ։ 1909-ի ապրիլին երիտթուրքերը կազմակերպում են Ադանայի հայերի կոտորածը, որին զոհ է գնում շուրջ 30,000 մարդ։ Զապել Եսայանը հայ մտավորականների պատվիրակության կազմում մեկնում է աղետի վայր։ Շուրջ 3 ամիս անցկացնում է Ադանայում, Մերսինում և այլ վայրերում, որտեղ լսում է կոտորածների ականատեսներին և լսածի հիման վրա գրում հոդվածներ ու գեղարվեստական երգեր, որոնցից էին անեծքը վիպակը և նոր հարսը պատմվածքը։ 1915-ին վրա է հասնում հայոց ցեղասպանությունը։ Զապել Եսայանը աքսորի ենթակա մտավորականների ցուցակում էր։ Երջանիկ պատահականությամբ Եսայանին հաջողվում է փրկվել։ 3 ամիս շարունակ նա ապրում է փախստականի կյանքով, լինում Բուլղարիայում և Ռումինիայում, իսկ 1915-ի վերջին նա գալիս է Կովկաս։ Բաքվում և Թիֆլիսում Եսայանը լայն շփումներ է սկսում հայ հասարակության հետ, հանդես է գալիս գրական դասախոսություններով։ Այդ տարիներին Զապել Եսայանն իր հասարակական ստեղծագործական կյանքը նվիրում է Մեծ Եղեռնի հետևանքներին։ Միջին Արևելքի երկրներում մասնակցում է որբերի հավաքման գործընթացին, գրում է բազմաթիվ ստեղծագործություններ նվիրված հայոց ցեղասպանությանը։ Զապել Եսայանի համար ճակատագրական է դառնում 1933 թվականը։ Նա հրավեր է ստանում տեղափոխվել Խորհրդային Հայաստան և աշխատանքի անցնել Երևանի պետական համալսարանում։ Ստալինյան բռնապետության ու տերորի ժամանակաշրջանն էր։ Եսայանը համարձակություն ունեցավ պաշտպանելու այդ տարիներին հալածվող չարենցին, բակունցին և այլ գրողների, ինչի համար 1937-ին ձերբակալվեց ու տեղափոխվեց Բաքվի բանտ, որտեղից նամակներ էր գրում։ Որոշ տվյալներով Եսայանը մահացել է 1943-ին, սակայն մինչև օրս շատ հանգամանքներ պարզ չեն։ 1957-ին Խորհրդային Միության զինվորական կոլեգիան հետմահու արդարացրեց Եսայանին, ճանաչելով անմեղ։ Գինը աշխարհ չէ եկած մինակ հաճելի ըլլալու համար։ Գինը եկած է իր խելքը, մտային, փարոյական և ֆիզիկական հատկությունները զարգացնելու համար։ Ինքնին հարկող բոլոր գիներուն իդեալը միայն հաճելի ըլլալը պետք չէ ըլլա, այլ երկրիս վրա գործոն բարերար դարմը դառնալը։